Եթերում Սպուտսնիկ 0-իցն է։ Այսօր հյուրընկալել ենք այրաքելական եկեղեցու Տաոշի թեմի առաջնորդ Գերաշնորհ Պագրատ Եպիսկոպոս Գալստանյանին։ Աստված օգնական serverResponse։ Շնորհակալություն, որ ժամանակ գտաք եւ ընդունեցիք մեր հրավերը։ Շատ ցերով։ Ձն բոլոր կալիծին։ Դուք այն ճանաչված հոկեվորականներից եք, ով բավականին ակտիվ է սոցցանցերում։ Ձեր տեսահոլովակները, տեսանյութերը գտնում ենտեղ այնպիսի սոցցանցերում, ինչպիսի կեն TikTok-ը, Instagram-ը եւ այլն։ Եկեղեցին բավականին պահպանողական կառույց է, իսկ ինչպես է, ինչպես է անցալվում եկեղեցու կողմից։ Նախ, ես անznապես չեմ զբաղվում բնականաբար։ Մեր մասմոլի լրատվության կենտրոնը մեր ղեկավարի գլխավորությամբ կամ պատասխանատուի գլխավորությամբ որոշեց նաև այդ հարթակը մտնել TikTok-ի կամ Instagram-ի, ցածի Facebook-ը։ Եվ պետք է ասել, որ սկզբնական շրջանում մի քիչ վերապահություններ կար, ինքս էլ վերապահություններ ունեի բայց այսօրվա աշխարը տարբեր şartեր է բացում, տարբեր հարթակներ, հրաբարակներ եւ մենք ինքնախափայությամբ չբտի զբաղվենք մտածելու որ այսօր միայն անձնական հարաբերությունների կամ ֆիզիկական հարաբերությունների միջոցովը որ մենք կարողանում ենք ուղերձներն ու падգամները փոխանցել այլ նաեւ Այսօր կարելի է ասել մարդկությունը այս բարագային նայ մեր երկիրը եւ ընդհանրապես մեծամասն բնակվում է սոցիալական ցածերում ուղակի բնակությունն է հաստատել այնտեղ։ Եվ մենք ինչպես որ քարոզչական ժողովակ ենք այցելուն տները փորձելու իրենց գտնել իրենց բնակավայրը մեր ժողովրդին։ Սա ալ մի միջոցը գործիքա պարզապես որը ի բարին է գործադրվում փորձելով ու ղերզան ու падգամները փոխանցել այդ ճանապարով։ Դի ասեմ որ սկզբնական շրջանում վերապահում կա, բայց հիմա ուրախ եմ որ նաև տարբեր հոգեորականներ օգտագործում են, հատկապես TikTok-ի մասնը, խոսքը որը անկալվածը որպես ոչ ժամանցային հարթակ։ Այո, ժամանցային հարթակ է, որպես ոչ stackpath մի տեսակ հարթակ այդտիси դրսևորման համար, բայց հարգածս որ նաև այդ դիրույթում մեր թեմից նաև մեր օկնականը կա, Սարգավակ, թե մեր Թոմասը, որը շատ ակտիվ է հատկապես TikTok-ում, հատկապես երիտասարդների համար նախատեսած, եւ դե ասեմ, որ մենք բոլորն հնարավոր տարբերակներ պետք է օգտագործենք։ Այսօրվա աշխարհը ողակեորեն իր պարտադրանքներն ու թելադրանքներն ունի։ Եվ մենք կամ պիտի ընթարկվենք այդ թելադրանքներին կամ այդ նույն գործիքակազմով մենք թելադրենք հոսանքին հակառակ գործելու կարծես մի միջավայրում գտնվում ենք մենք հիմա։ Եվ բնականաբար որքան շատ լծվի այդ հարտակը քարոզությամ բարիկով, սիրով, գաղապարներով, արժեքներով, այնքան կնվազի այն միտունները, որոնք այս կամ այն ճանապարով հատկապես այդ հարտակներով թափանցում են merkank։ Վերջին ժամանակաշրջանին բնորոշ զգացողություններից մեկը դա tagnap-ն է, վախն է։ Եվ դրա հետ զուգահեռ դարձյալ համացանցում հայտնվեց մի տեսանյութ, որտեղ շատ հիշվող եւ դիպուկ պատգամով հանդես եկակ մի վախեցիր։ Մի վախեցեք, մի վախեցեք քայլ անել։ Հայ Քրիստոնյանը Ինչ քայլերի պետք է դիմի, երբ իրեն պատում է վախը, երբ վտանգը բավականին իրական է։ Քրիստոնեայը համար վախ գոյություն չունի։ Դա կարծես նաև չափման միավոր լինի։ Հովանես Ավետարանիչ եւ ընդհանրապես նրանց հետո մեր հայրերը քրիստոնեական խոր արժեքով ապրող, ուր որ սերնը այնտեղ վախ չկա, այնտեղ երկյուղ չկա։ Երկու կարևոր արժեք ունի քրիստոնեությունը շատ բարձրագույն, որի շուրջը ամեն ինչ ցավալվում առաջինը սերն մարդ է մարդկային կյանքի հարաբերությունների բանալին եւ մեր հայրերը ասում են նաեւ երկընքի արխայության բանալին երկրորդ համահարության գաղափարը մեկը երկրի վրա մեկը հավիտենականության մեջ իրականացնելու ընդհանրապես քրիստոնությունը այդ երկու սահմանումներովը որպես ճշմարտություն։ Սերը մեր կյանքի հարաբերություններն է ստեղծում եւ նաեւ վերածումը вача։ Եթե մարդիկ միմյանց սիրում են եւ ընդհանրապես հայրենիքն են սիրում Աստունը սիրում իրենց ընտանիքն են սիրում, տունն են սիրում, իրենք իրենց են ի վեր շո սիրում։ Այնտեղ վախ չի կարող լինել, որովհետև սերը ամեն ինչ կողազերծում ու։ Մարդ չի կարող վախենալ սիրո մեջ գտնվող մարդը, երբեք չի կարող վախի հետ ուղիղ համեմատական լինել։ Ան կարելի է, լնել, ե, դա ուրեմն կամ չես սիրում, կամ ձևացնում ես, որ սիրում ես կամ սեփական մեկնաբանությունն ունես սիրո մասին։ Իսկ անmahությունը որպես գաղափար եւ ճշմարտություն դա պետք է ուղակի ինչպես Եղիշեն նկարագրումը, պիտի մաշկի գույնիպես լինի։ Մենքի վերջո ապրում ենք մարդիկ, ովքեր գնային ժողովուրդ են, մնային չեն։ Յուղականջուր մարդ այս կյանքում կոչվածը մեկնել ու մահկանացու լինելով մեշտ դե հատիղ թվում է թե մենք հերացնում ենք այդ գաղապարը մեզանից մենք վախենում ենք մահվան գաղապարից բայց դա ամենահարազատն է, է մեզ հետ ամեն օր ապրողն է ամեն վարկյան ապրողն է ամեն տեղ ապրողն է ամեն գործողության մեջ ապրողն ո մահ կյանքից ավելի ճշմարիտ է եւ ամփոփոխ հավատի պակասից է որը մարդը վախենում է։ Հիմա եմ. այս այս իրականության դիմաց երբ մենք խորապես, հա երկուսն իրար հետ եւ հավատք եւ բանականությունը։ Երբ մենք խորապես հասկանում ենք, պատկերացնում ենք եւ գալիս ենք սուրբ գրային megenությամ ճշմարտության գիտությանը եւ հասկանում ենք, որ մենք ոչ թե մահն ենք հักնում, այլ անմահությունը, մեզ համար չի կարող այլևս որևէ բանի վախ լինել։ Եվ սիրո ճանապարով եւ անմահությունը զգեստավորած հակած մեր գիտակցության գործողությունների առանց կդարձնելով ապրելու կաղապարը։ Տեսեք մեր տղաները։ Ոչ միայն այսօր ամբողջ մեր ժամանակը հատվացում, բայց հայտապես այսօր որովհետեւ մեր զավակներն ու ողակը մեր մեր зерկերի մեջ մեծացած շատաճախ, մեր ընկերներն են, եղբայրներն են, բոլորը Եռաբլուրը ամբողջությամբ եւ երաբլուրները ամբողջ մեր մեր երկրի տարածքով նրանք մահ- մահվան մեջ ապրող մարդիկ չեն, նրանք անմահության մեջ ապրող մարդիկ են։ Անմահությունն է հակած մարդիկ են, այլապես չեն գնա այդ սխրանքին ու հերոսության ճանապարհով։ Ոախ իրենց էլ կարող էր փախցնել, չէ՞, առաջնագծից, տարբեր ուղություններով, տարբեր տեղեր։ Որպես դա չի նշանակում այդ վաղի պատճառով փախածն ու չի նշանակում որ ի վերջո այդ մարդը իր մահկանացում չի կնքել այս աշխարհում։ Եվ այո, վախենալ ոչ մի բանից կարիք չկա։ Այսօրվա ո՞ր իրավիճակը, կյանքի իրավիճակը, որը շատերը կամ ոմանք բնութագրում են որպես քաղաքական կյանք։ Մեր այսօրվա կյանքը, մեր կենսագրության խոցումն է, ուղղակի։ Եվ ինչի՞ս մենք պետքա վախենանք։ Ինչ կա ավելի մեծ, քան մեր պատիվը, մեր արժանապատվությունը, մեր գործելու կամքը, ճանապարհ ուղղելու համառությունը, ցանկությունը, երազները։ Ինչի՞ս պետքա վախենանք, օրինակ։ Ինչի՞ս պիտի զրկվենք, որ վախենանք։ Սերը կար, կարևորեցիք, սերը նշեցիք, իսկ վերջին ժամանակում շատ է megenabambum տարբեր կեր հաստո պատվիրաններից մեկը Սիրիր Թշնամուն ասում են հայազգը թերևս միակն է որ այդքան ուղակիորեն ընդունեց աստո այդ պատգամը Թշնամուն նախ այդ պատգամը անձնական դիտույթում է որը այսօր շատ շատ առարկայական երևում է երկու կարևոր պատգամներ իմ անձնական կյանքում երբ աննտատ աստվածաշնչի իմաստությունից քաղել են եւ խոսել եմ այդ մասին ընդհանրապես մեր բոլոր հոգեորականները ավելի առարկայական ավելի թանձրացական շոշափելի չեմ զգացել քան այս օրերին եւ նոր եմ հասկացել թե դա ինչ է նշանակել 27 տարի հոգեոր ծառայության մեջ եմ ես բայց այս օրերին եմ ուղակի զգացել խորքով ապրել այն, ինչ որ մեր տերը մեզ ասում ու այո դրանք եղել են ուղերձներ, պատգամներ, որի մասին խոսել են, փորձել են փոխանցել, բայց այն, որ ապրվել է ամբողջությամբ, այս օրերին են, են զգացել ես գոնը։ Մեկը Սիրիթ Թշնամուտ որը ինքնին միայնակ չէ առանձին, այլ նաև դրա շարունակություն ունի։ Սիրիր քո եղբորը, քո դիմացին քո անձիպես, որին նախորդում է մի ուրիշ պատգամ, Սիրիր քո Տեր Աստցուն, քո ամբողջ հոգով եւ ոյությամբ, եւ շարունակում ասում է, երկրորդ էլ սրանոման է, Սիրիր քո դիմացինին, քո եղբորը, քո մերձավորին, քո անձիպես։ Ես եմ ծանք բոլորը կապված են։ Ծանք բոլորը կապված են։ Երկրորդ պատգամը, որ ավելի քան առարկայական ես կյանքում չեմ զգացել եւ այսօր եմ հասկանում, թե մեր Աստված ի՞նչ է ասել։ Աինը, որ թող ոչ ոչ իջ եւ ոչինչ ձեր ուրախությունը չգողանա։ Այսօր մենք ապրում ենք ոնսեր բաժարակեցնելով ասեմ եւ գողացած ուրախության ժամանակներում հիմա եմ ըզգում թե ինչա նշանակում թող ոչ ոք եւ ոչինչ ծեր ուախություն ու չգողանա երբ ուրախությունդ գնում է հոգից սնունդ չունի եւ դատարկվում ես ամբողջությամբ ուղղությունը դες կորցնում անելիքներդ ես շփոթվում չգիտես ինչի՞ մեջ ես ապրում եւ ինչ պիտի անես նույնը sirop արագանում սերտ ցշտամունք նա ինչպես ասեցի դա անձնական գետնի վրա է անձնական հարաբերության մեջ ամբողջությամբ որ դու կարող ես քո գործելով բարիկ արարելով ինչպես մեր Տերն ասում է հartifactId քո կո այսպես կոչված անձնական ցշտամունք որին շատ աճագ ոչ թե անպայմանորեն նա քո ցշտամունքին Այլ դու այդպես դիրքավորելես թե իրեն թե քեզ։ Բայց մի փոքրի կարարկը, թե ներելու թե սիրելու, կարող ի վերջո կյանքամբողջությամբ շուրջջել։ Հիմա կամ ազգային գետնի վրա։ Թշնամուդ կարող է սիրել այն ժամանակ, երբ դու իրեն միշտ զսպած ես պահում։ Երբ դու ըն պարտադրում ես նայե այդ ցերը քո կողմից։ Անքան ուժեղ ես, անքան զորավոր ես, որ նույնիսկ սիրել չսիրելու կարիքն էլ չունես։ Դա պարտադրանքովը լինում, ստիպելովը լինում, ինչպես տարբեր կենթանիների։ Կարող ես այդպես վարվել, բայց դա քո ներքին զորությունից պետք է գա, քո ունեցած կարողությունից պետք է գա, քո պատրաստությունից պետք է գա։ Կո հոգևոր ֆիզիկական աշխարհի հضورությունից պետิกա։ Դա չի կարող, դա թույլերի գործ չէ, խեղճերի գործ չէ, մուրացկանների գործ չէ։ Այսօր մենք որ փուլում ենք։ Որ կարխավիճակում ենք։ Մենք այսօր նվաստի եւ ստորացած լինելու եւ այդ հանգամանքով փորձել իրել դժնամուն ճակերտավոր ազատ։ Դա անպատասխան սիրո պատմություն կլինի։ Եթե չասեմ մορթվելու պատմություն։ Այդպես չի լինում։ Այո, ես նաև Պարտադրանքով եմ լինում։ Իր Տերը իր բացարձակ ծերը ցույց տվեց Պարտադրանքով։ Իր խաչելության Պարտադրանքով ցույց տվեց։ Երբեք հզիչում ու կոմպրոմիս չունեցա որևէ ձևի, որևէ կերպով, որևէ տեսքով։ Բայլ իր հաստատած, սահմանած նպատակի համար գնաց ոչ մի չէ Верչին աստիճանը եւ այդ պիսով պարտադրեց եւ ճուշացավ իր հարության հաղթանակը Չէ որ դա սիրո պատմություն էր բայց երբեք խեղճի պատմություն չէր դժվարի պատմություն չէր հանձնվացի պատմություն չէր խնդրողի պատմություն չէր այլ պարտադրողի թելադրողի պահանջողի եւ ինքը թելադրում էր այսպես պետք է անեք ասելով საეცილ თშნაუნდ եւ երբ მართիկ փորձում են դա ծաղրել կամ meckնაბանել, մեკնაბանում են այնպես ինչպես իրենք փորձում են կամ միտումնավոր այդպես հասկանալ կամ থেরևս հարմարեցնել մեզ հարմարեցնել կամ թերևս իմ սխալն է որ որպես հոգեորական չեմ կարողացել այդ падգամը խորությամբ հասցնել Պաշանհայր, մի հարցի եմ ուզում անդրադառնալ, մի գուցե մի փոքր պատմական տեսանկյունից հայր Ռաքելական եկեղեցին մշտապես իր կարևորագույն դերն է ունեցել հայոց պատմության ճանապարհին։ Եվ դարեր շարունակ ճանաչնալով պետականություն, պետականության բացակայության պայմաններում ստանձնել է առաջնորդի առաքելությունը։ Ինչ է կարծում հիմա պահը չի հասունացել կրկնել պատմությունը։ Պատմությունը միշտ իր իշրջանը սյուր դառնալու միտումներն ունի։ Ես պիտի չցանկանայի այս հարցադրումը երբեք լսել։ Այսօրվա Իրաքանությամբ, որպես պետություն, պետականություն ունեցող մարտ, ով ապրում է այդ պետականությամբ, պետության մեջ եւ դիտի գինը, արժեքը եւ նրա բաժարցակ սրբազնությունը մարտ որի համար եւ ինձ նման փոլոր ոկեվորականները եւ ընդհանրապես մեր ժողովուրդը որի համար այդ տարիները, պետականակերտման տարիները եղել են իր պատանեկությունից, իր երիտասարդությունից, իր հասուն տարիքից Երազների, տեսիքների փայփայման, ինչպես նաև աշխատանքի նպատակադրության, հзորության, վեհության, ամբողջ այդ զգացումների եւ շոշափելիության մեջ ապրած լինելով գողացված զգալու այդ իրականության մեջ գտնված Մենք այդ, ժան, այդ, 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 այդ ժամանակ կանցել, հիմա, ասի, վա, կանգնաց, այդ ամբողջ ժամանակն ենք անցել, որը հիմա ինչպես ասացի, գողացվածը անորոշությունների արժեվ կանգնած։ Եվ եկեղեցինэл այնքանով որքանով պահանջված է լինելու եւ ես կցանկանայի, որ չլիներ պահանջվածը լինելու իր առակելությունը կկատարի լիուլի։ Եթե հասունանում է կամ հասունացել է կամ հասունանալու է ժամը այդ առաջնորդությունը ստանձնելու, ես առավել կանհամոզված եմ, որ դա տեղի կունենա թեպետ իտի ուզեի, որ դա այդպես չլիներ։ որովհետև եկեղեցին ամբողջ այս ժամանակահատվածում դարերի ընթացքին իր այո 2000-ամյա պատմության ոչ միայն 1700 2000-ամյա պատմության ընթացքին շատ հաճախ ակամայից է ելել ստիպված պետականությունը կրելու փորձելու իր ֆիզիկական հայրենիքի վրա պահպանելու பைփայել իր ժողովրդին միշտ իզմ տեսիլք ունենալով որ մի օր հայտ ֆիզիկական հայреնիկի վրա կկառուցվի նաև իր պետականությունը որի որքան էլ այսօր կամ ընդհանրապես վերջի ժամանակներուն փորձում են տարբեր իմաստներով հարվածել եւ եկեղեցին համարել պետականականդ ինչպես քիչ առաջ ասացի կամ միտումնավոր են անում կամ լավ չգիտեն կամ մենք ենք թերացել պետության սկզբնավորման առաջին իսկ варіանից ուղակեորեն իր հայրաբետներով կամ ընդհանրապես որպես ամբողջական միավոր եկեღածին phypyell-ը պայ, այդ տեսիլքը եւ սահակ պարթևի խոսքը սկզբունքային խոսքը որ ես չեմ կարող իմ հիվանդ գառնուքին փոխել առողջ գայլի հետ որի գոյություն արդեն իսկ սպառնալիք է մեզ համար դա բանաձևը դա միայն ղեղարվեստական արտահայտություն չէ բանաձևը որը կարմիր թելով որպես գործողություն անցնում է բոլոր ժամանակների միջով կոստանդին բարձրբերցի կաթողիկոսի խոսքերp իրեն բանտարկում էին գրիգոր լուսավորի աճը վերցնելով օրտնումը օրվա ཐագավորին եւ պետությունը հայոց թեպետ եւ այդ պահին իրեն ան իրավ կերպով բանտարկում էին մինչև վերջերը գամ 19-րդ դարի վերջը 20-րդ դարի սկիզբը ավելի ճիշտ Հայաստանի հանրապետության հրճակումը առաջին հանրապետության Չլիներ հայոց եկեղեցու վճռականությունը Գևորգ 5-րդ կաթողիկոսի Կարագին Օվսեփյան եւ ամբողջ ամբողջ փողանգը Ես կասկածում եմ, որ մենք Հայաստանն եւ ընդհանրապես հայ ժողովուրդ կունենայինք։ Եվ այսպես շարունակ Արցախյան առաջին ազատամարտի եւ այսպես շարունակ բոլոր ժամանակներում նույնիսկ խորթային տարիներին երկրորդ համաշխարային պատերազմին հիմա այս պատերազմային դրվագներով ասում որովհետեւ դրան կամենա ծցուն արտահայտությունն են, բայց ուրիշ ուրիշ գաղափար էլ կա, որ հիմա կփորձեն փոխանցնեն երկրորդ համաշխարհային պատերազմին ամբողջությամբ լցված էր եկեղեցին լինելով հալածվացի կարգավիճակում նույնիսկ ամբողջությամբ լցված էր պետական կամ պետականության պահպանմանը թեպետ եւ վերestինեմ կրկնում լինելով սովետական բռնատիրության ներքո խորեն մուրադբեկյան քաթողիկոսի քե չտամ առնել իր գրասենյակում աշխատասենյակում երբ ես طا պատմ պատնության պահանջում էին հայոց ցանձերը նա ասում էր որ ես մի ընդհանրեն պահակն եմ այս բոլորի եւ ես չեմ կարող տալ չեմ կարող թույլ տալ որպես այս բոլորը կողոպտվի սրանք պատկանում են ազգին այսինքն պատկանում են pedutyana կամ gallik pedutyana ամբողջության մեջ Իսկ ինչ, ինչու պատերազմական դրվագներնիշպես դրանք խիստ արտահայտություններն են։ Մենք ընդհանրապես մեր մտքի մեջ այդպես են կասոցացնում նաև պետության ստեղծումը կամ կազմավորումը, որի ծնունդը, որի արկայությունը մեր Արցախեն առաջին ազատամարտի Արյունից ծնված մեր համբուրելի պետությունն է։ Եվ ոչ էլ այսօր այդպես է շարժվում առաջ։ Իսկ ամենակարևոր ինքնության զեկակերպումը զևավորումը 5-րդ դարը չի գնահատվել երբեք իր ամբողջությամբ 5-րդ դարը ուղագյորեն հայոց ճշմարտությունը վերականգնելու եւ վերագտնելու ինքնաճանաչողությունը ամբողջությամբ պատկերացնելու հաստատելու եւ քյանքի գործադրության մեջ դնելու ժամանակահատվածն էր, երբ քրթությունը ամբողջությամբ ազատականացվեց։ այն, ինչ 21-րդ դարում ասում են, 5-րդ դարում եւ դա պատճառ եղավ մեր ինքնության ամբողջ զեկակերպման, որ ոչ մի բան այլևս չի սասանում դա, որքան էլ այն նվազում, հարվածվում եւ այլն, բայց չի ոչնչանում სა ირაკანუცი რაიეკეც გործած եւ այսօր ელაიო հենց այդ պայքարი եւ այդ ճանապարի մեջ առաջામარტიქ եւ קרողը لينելու պահանջի ზე왁ერფումը երբ լինի ես ვստაեմ որ նա վստիფած կլինի այդ standsնելու հայეკեացի շատը վնասվել ստանձնելով թե պետական լծակները ժամանակին, թե տնտեսական գործունեությունը, թե սոցիալական կյանքի եւ այլն, թե քրթական ամբողջությամ վերցնելով որպես համակարգ, թե առողջապահության ոլորտի մեջ լինելով, ամեն ինչ իր ծոցից այսպես ծնելով եւ միևնույն ժամանակ խնամելով եւ այս բոլորով հանդերձ վնասվելը մեծավ մասամբ իր հոգեվոր առողակելությունը իր բուն քարոզությունը այդ ու հանդերց միշտ մտածելը ազգի բոլոր առումներով թե հոգեվոր թե ֆիզիկական անվտանգության մասին եւ զարգացման մասին եւ այո վնասվել է իր բուն առողակելությունը բայց կարողացել է ֆիզիկական գոյությունը պահելով հասնել 21-րդ դար Եվ կանգուն մնաց։ Եվ կանգուն մնալ եւ եւ վստահում շարունակելու այդ ճանապարհը։ Սրբոսան հայրը նշեցիք, որ parb beraber պատմության ընթացքում եկեղեցին հալածվել է եւ menk'el այսօր ականատես ենք լինում երբեմն որ ենթարկվում է սադրանքների։ Նման գործողությունները ավելի ամրացնում են, թե ավելի թուլացնում։ Նաեւ հարցազրույցներից մեկում ասել է, որ Ո՞նքեւոր Հայաստանը պարտվեց նոր Հայաստանը։ Այո։ Ինչո՞ւ ներդություննա։ Այ օրինակ հանրության մեջ, ես ցտա եմ ազգաբնակչության մեջ, ծես անցանում են որպես եկեղեցու նաև բարեփոխիչ ռեֆորմատոր։ Ոս ձեզ ամենաառաջին անհետաձգելի բարեփոխումը, որ անհրաժեշտ է այսօր եկեղեցուն, ո՞րն է։ Հիմա մի քանի հարց տվեցիք։ Նախ եկեղեցին երբեկել ռեֆորմատորների կարիք ունեցի մենք տեսել ենք ռեֆորմատորները ինչ են արել եկել իգուցը ռուսերեն ինքը ավելի խիստ է հնչում հայրեն բարեփոխիչ ավելի բարեհունչ է բարեփոխիչ նույնպես որովհետեւ եկեգեցին կարիք ունի ինչպես մեր հայրեն ասում են սուրբերի եւ նրանք են այդ բարեփոխումը այդպես է գալիս ը բարեփոխումը գալիս է ներքին կյանքի խորագույն ճանաչողությունից։ Եվ ո՞ kē որ Հայաստանը ինչու եմ ասել բաթված նոր Հայաստանին, որովհետև ո՞ kē որ Հայաստանը մեր տեսիլքն է, մեր ցանկությունը թե ինչpisին ենք ուզում լինել։ Այսինքն այն դեռ իրական չէ դա երբեք էլ մի գույսը իրական չլինի, բայց դա մեր ձգտումն է։ Ո՞քեվոր Հայաստան այն բարձր արժեքներն են, որտեղ մարտը լայնի մաստով իր կոչումին համաձայն աստվածային আলো, ճանապարի աստվածային նանալու ճանապարի մեջ է մտնում։ Աйսինքն չի վախենում սիրելուց չի վախենում զոհաբերվելուց չի վախենում ինքնն ծայվելուց եւ սա ոչ միայն մեկի կողմից այլ ամնդանուր այնտեղ որտեղ հայրենիքես սիրում որտեղ քո հայրենիքը քեզ համար միայն բնակավայր արոտավայր տոնտեսական գործնայության այսպես ասած բաց երկնքի տակ մեծ սուպերմարկետ դառնալու միջավայր չէ այլ սրբազան իրականության որքան էլ այն ծաղրեն այդը այդ այդ մեծ պրագմատիզմ կա որովհետեւ բոլոր ցավալի ճար երևույթների մերժումն է նշանակում ապելության մերժում ծշնամության մերժում վաղերի տարատեսակ մերժում եւ այսպես շարունակ հետեւաբար դա մեր տեսիլքն է մարդը այդ տեսիլքը սահմանում է եւ ձգտում է հասնելու տեվական շարժի մեջ պետք է լինի որպեսի մերժի այն բոլոր vad երևույթները ցավալի որոնք քայքայում են մեր կյանքը սկսած անարթարությունից մինչեւ ամենապարզ հարաբերությունները Իս նոր Հայաստանը այդպես ինչի։ Այնտեղ տեսիլք չկա։ Ցավալի օրեն, այնտեղ կա գերդրական աստիճանի ատելություն, դժնամություն, 40%-ը պարտություն, պարտ քաղաքացիներից կազմված, որի տակը ոչինչ չկա դատարկությունից բացի խոսել անընդհատ ես միշտ ասում եմ աստված իմ աստուն կերպով մարդուն մեկ բերանով երկու ականջով է ստեղծել այսինքն շատ լսելու եւ քիչ խոսելու բայց այսօրվա ժամանակաշրջան մարդկանց այդ խոսելու եւ իրավունքը banեցնելու հնարավորությունն անցնել մարդն էլ իմաստության պակասից կամ ինքնատար զարսուորվելու ցանկությունից ավելի շատ վերանովը մտածում քան ականջներով եթե դա մտածել կարելի է համարել այսպիսին է նոր Հայաստանը իհեմ ասել եմ հոգևոր Հայաստանը ապարտվել է նոր Հայաստանին պատերազմից հետո որովհետև մենք ապարտվել ենք մեղքին որովհետև իրական Հայաստանը ապարտվել է Facebook-յան Հայաստանին, որովհետև ճաճը ապարտվել է փողոցին, որովհետև ճշմարտությունը ապարտվել է ստին, որովհետև հոգին ապարտվել է դուխին։ Իսկ հիմա ես ասում եմ, որ հոգևոր Հայաստանը պետք է հartifactId նոր Հայաստանին։ Դա ոչ միայն ցանկությունն է, այն նաև անհրաժեշտություն եւ պարտադրանք եւ մնացած բոլորը պետք է հartifactId հակասությանը իրական հայաստանը Facebook-յան հայաստանին հոգին, ոգին, տաճարը փողոցին եւ մենք ինքնաբերաբար պետք է հartifactId մերքին կարողանանք ծերփազատվել որքան դա ընդհանրականը անկանոն էլ անհատական։ Եվ հետեւաբար բարեփոխման մասին խոսելով մենք դժբախտաբար եկեղեցին այս ամբողջ հնարավորության մեջ իր կայանալու ամբողջ վերակայանալու ներերություն ամբողջ մեր 30-ամյա պատմության pedagogical վերստեղծման անկախության վերահրճակման, վերականգնման իմաստով այդ այդ ժամանակը հատվածը իր բոլոր վերի վայրումներով հանդերց այդ դինամիկ, տանդաղ, վերա ինչպես ասացի, վերա կայանալու գործընթացն է անցնում եւ երբեք քիչ առաջ ինչ որ ասում է, երբեք այդ լայն ժամանակը հանդարտության չունեցա, որ կարողանա իր խորքային իմաստով ինքնատեսության ընդարկել չէ որ սովիտական շրջանից այդ հսկայական անդունները ստեղծել, կապը կտրվել իր հոգեոր ավանդության հետ եւ մարդկային ուժով պայմանավորված նաեւ 4-5 օքիներ էին մնացել ընդհանմամեն եկեղեցում եւ այս ամոչ գործընթացում արցախյան պատերազմ, երկրաշարժեր, սոցիալական, տնտեսական հազարumi խնդիրներ ինչի միջով մենք ամբողջությամբ անցնում ենք Գարցես միշտ առաջնայինություն ելել այդ կարիքները հոգալու խնամքը տանել գոնե առաջնային իմաստով եւ դաธารը ճանանալու ներքին կյանքի խորքային վերատեսումը անելու հարազատ իր նկարագրին ինքնությանն ու սրբազան ավանդությանը դժբախտաբար այդ ժամանակ մեզ չի ընծայվել եւ մենք այսպես ա, իրադարձային լուծումներ ենք խորցում առաջարկել։ Ուզում որ այդ ժամանակը գա եւ ողքեոր Հայաստանը այդ ճանապարով գահ հartifactId բոլոր տեսակի նոր հայաստաններին եւ տեսիլք ավելի իրական կդառնա։ Ամեն։ Սրբազան հայր, դու կայն հոգեորականներից ես, որ Ձեր օրինակով ծույց տվեցիք, որ հոգեորականը պետք է նաեւ զենք վերցնի եւ մekնի դիրքեր, մekնի ռազմի դաշտ։ Իս քո քևոր դասում ձեր համախողները շատ են Որո՞նք հոգևորականները այդտիսին են Ես չեմ տեսել որևէ մեկը մենք մեծ բան չեն կարել ոչ ես ոչ էլ մեր եղբայրները այդպես չեն մտածում որ դա մեծագույն կամ ինչ-որ մի բան է դա բնական է Սխրանք չէ Սխրանք չի դա բնական զգացումը Չի կարող ուրիշ կերպ լինել ուղակի Դա ինչպես խոսում ես, շնչում ես, դա էլ այդպես է։ Եվ տեսեք, ռազմի դաշտում մեր գնդերեցները ուղագյորեն ամենահամեստ կերպով եւ յուրաքանչյուր օկեվորականված հատկապես իրենք ամենահամեստ կերպով ծառայության որևէ որևէ որև տեսակի ծառայության մեջ իրենք նետված են։ Սկսած տղաների հակուսները լվանալուց ինչեվ իրենց փամփուշտ ուզենք մատակարարել կամ եթե անհրաժեշտ է նաև իրենք վերցնել այդ ցանկը խրամատների մեջ անկախ նրանից այնտեղ խրամոտ կա թե ոչ Ա, այդպես են մեր գնդերեցները մեր հոգեորականներ եղել ռազմի դաշտում ենք ոչ թե այսօր անհայտ կորած զավակ ու եղբայր ունենք հայր մկրտի չէ մեր իմ հոգեոր զավակն է կնդերեցներ ունենք, որոնք զողվել են։ Ա մեր նարեկ սարգավակը, մեր Ռուստամ եւ այսպես։ Ա մեզ համար դա տարօրինակ չէ։ Օտար զգացում չի կարող լինել։ Ինչեմ կարողանում նույնիս բացատրել, թե դա ինչ է։ Ա ոչ կոճը, ոչ հราวերը, ոչ պարտադրանքը, ոչ Ստիփած լինելը դա բարձ բնական ու զգացում դա չի ձևակերպվում իմ կարծիքով եւ ի վերջո մենք մի կյանք ունենք եւ մի հայրենիք որը մեզ Աստվածա դիրը Աստվածա Տուրը որտեղ մեր զավակների յեղբայրների մեր մեծ մեծ հայրերի արյունը ավելի շատ է քան մեր քրտինքն ու ջուրը։ Եվ այդպես ենք մենք ականված։ Մի առիթով ասել եմ նայ որ ինձ amar մեծագույն ճշմարտությունը։ Մեզ amar մեր հողն ու մեր հոգին իրար հետ սերտ կապված են, անդելուզված են ուղակի։ Երբ վնասվում է իմ հոգին, վնասվում է իմ հողը։ Երբ վնասվում է իմ հողը, խոցվում է իմ հոգին։ Բայց առաջինը պետք իմ հոգին պիտի չվնասվի, որ իմ հողը ոչ խոցվի, ոչ էլ վնասվի։ Եվ հողը ասելովի նկատի ունեմ իմ հողա տարածքը, այլ իմ պետությունը, իմ պետականությունը, իմ հավatքը Ես ուրիշ պատիվն ու արժանապատվությունը։ Այդ սահմաններն է գծում ես համար ինձ հողը։ Եվ այդ պատճառով է որ յուրաքանչյուրի վնասումից միուսնա վնասվում։ Եթե բայց մեծ բան չկա ինձ արածի մեջ, որևէ ճեով, ես ամենանվազ զ ամենահետինն եմ։ Ձեր առաքելությունը իսկապես շատ լայն է, բացի դիրքեր եւ սահման մեկնելուց ենք որ նաև ակտիվ այցելություններ է կազմակերպում վիրավորների, զոհվածների ընտանիքներ։ Այսօր այդ ծրագիրը շարունակական է եւ ինչ-որսի արդյունք է էք տեսնում։ Ծրագիրը առաքելությունն ավելիով եւ ուրախ եմ որ վեհապար հայրապետի օրթնությամբ ընթարանքան մեր կյանքում մայրաթորը նաեւ առաջնայնություն է սահմանել ոչ մի ան թեմերի մեջ առանձին առանձին այլ որպես ընդհանրական մոտեցում ընդհանրական առակելություն առաջնայինությունը սահմանել սահմանել մեր ինքնն ծայված մեր զոհաբերության այդ մեծ ճանապարհով անցած տղաների ընտանիքների հանդեպ ովքեր իրենց կյանքը ծայրել են մեզ համար եւ նաեւ այն տղաների ովքեր և աղջիկների, մեր քույրերի եւ այրերի, ովքեր այսօր տարբեր աստիճանի վիրավորումներ ունեն ֆիզիկական եւ նաեւ նրանց among հատկապես ովքեր պատերազմի բովով անցել են եւ զանազան հոգեբանական խնդիրներ ունեն եւ նույնիսկ չունեն, եթե նույնիսկ չունեն։ Այսինքն ամբողջը մի համատեքստ է, ամբողջը մի մեծ առակելություն է։ եւ ժբաхтаvar մեր ուժերը հոգեորականների իմաստով շատ համանապակ են կարիքները շատ մեծ ուժերը համանապակ բայց մխիթարված եմ ըզգում որ մեր ընտանիքների այդ հարաբերությունը մեր մեր եղբայրների մենք ուղղակիորեն դառնում ենք տուն եւ ընտանիք հարազատներ առաջին հերթին որովհետեւ անընդհատ խնամքի ներկայություն կա մենք այլևս վերացական չէ որ մեր տղաների, մեր քույրերի ընտանիքներին ճանաչում ենք։ Ուղակերեն ապրում են իրենց հետ։ Եվ սա մեծագույն ողիթարությունը, եւ ամենակարևոր հարցը, որ ինձ համար միշտ եղել է եւ ես փորձել եմ իր ընտանիքներին դա փոխանցել անընդհատ, որ մեր տղաները, մեր նահատակները միայն իրենց չեն պատկանում։ Մենք իրավունք ունենք իրենց ցավացելու։ Երբ մենք ցավակցում ենք, դա նշանակում է, որ մեզնից կտրում են, կօտարացնում են, իրենց նկատում են որպես ինչ-որ բան տեղی ունեցած իրենց կյանքում։ Ոչք չէ թե ամենաբարձրը մեր մտկով, բայց իրենց առանձնացնում են, ասում են, որ սա Ձեր զավակներ, ձեր ընտանիքից էր, հետեւաբար այդտեղ է համանապակումը, ոչ։ Բացարձակ ոչ։ Ես միշտ զգացել եմ, որ այդպես էլ չեմ ཐակծրել արտահայտությունը, որ ինչպես անձրևից մարդ թրճվում է, այդպես էլ մեր տղաների արյունը մեզ վրայը կապ չունի, թե որ ընտանիքից են դուրս եկել իրենք։ Մի անգամ են դուրս եկել, բայց դարձել են միլիոնավորների, հազարավորների զավակը, ինչպես նաև հազարավոր ծնողներ 1 զավակի ծնողներն են դարձել։ Հա Ձեր մարդությունը, մենք այդ աչքով ենք տեսնում իրենց։ Կապչունի իր ազգանունը ինչպեսին է, իր անունը ինչպեսին է, դա իմնն է։ Եմ մեր պետ գալինի։ Եվ այդ պատճառով եմ ասել Եռաբլուրը չի կարող վերածվել գերեզմանատան։ Ինչի կարող այդպես լինել։ Եվ Ներուս, դուք տարբերակում եք ներկայիս Եռաբլուրը եւ այն ինչ որ կար երկու տարի առաջ։ Եսինչ չեմ տարբերակում, ողակյորեն զգացումների փոփոխությունն եմ ասում։ Եռաբլուրը, այո, դժբախտաբար 2 ամսի է բաժանված, բայց դա երբեք չի նվազեցնում Եռաբլուրում հանդիող ուր մեր սիրելի հերոսների սխրանքը, որովևէ զով ես ո՞վ եմ, որ որովևէ գնահատական տամ նույնիսկ։ Բայց իրականությունը հետևյալն է։ Մի մասը Եռաբլուրի, մենք անհատներից դարձանք հավաքականություն պետություն միուս մասը այսօր այդ պետությունից դարձանք մեր տղաների անատների պատմություն այսօր վաչագանի պատմուն է նարեկի պատմուն է ալեքսի պատմուն է ժորայի պատմուն է եւ այսպես շարունակ իրենք են հաղթել մենք մնացել ենք այդ պարտության, պարտքի տակ։ Եվ եթե մենք մի բան ունենք անել, որովհետեւ մեր այս բոլոր հերոսների ու մանունների ես թվարկեցի եւ այդպես հազարավորների վարչահատույց կարողանանք լինել իրենց, դա իրենց հայրենիք վերադարձնելն է։ Ոչ ծուրվիզը, ոչ ծնկած կեղծիկը, ոչ խորությամբ կամ մակերեսային թածածած աչկերը եւ ո՞չ էլ այլ բան, եւ ո՞չ էլ այդ մտկով մեր ընտանիքներին ցավացելը ո՞չ մի բան չի ավելացնելու մեր տղաների վրա եւ ո՞չ էլ ավելի նվազեցնելու է որովհետեւ որովհետեւ մենք չենք լինելու այն նույնության մեջ, որի ձևակերպումը տվել է տասնամյա յուրան սահմանապակ կայանավան գյուղից Դիտեք ինչ ասաց այդ փոքրիկը։ Ուզած, արտասված միջոցառումի ժամանակ մեր տղաները նվիրված իրենց իրենց համագյուղացին։ Երբ հարցրեց ինչու ես լացում։ Մտածելով, որ պատերազմն փոքրերի կողքով անցած կլինի 10 տարեկան։ Ասած՝ ես ուզում եմ լացելով մղկտալով հետ կը տալով Ես ուսումն եմ, որ մեր տղաներն իմանան, որ մենք իրանց հետ նույնն ենք։ Ոչ մեկը այսպեսի ձևակերպում չի տվել։ Ոչ մեկը ամենախոր իմաստունները, որ ամեն օր խոսում են, չեն տվել։ Այս տասնամյա մանուկի շրթունկներից եւ սրտից ճշմարտությունն աղաղակում։ Ահավասիկ այն փորձա որცა քարը նույնանալու պատմուցիվա ինչու՞ է պետք նույնանան իրենց այդ հայրենիք վերադառնելով ոչ թե մուրալով սրան նրա դուռը գնալով մեր հավատարմությունը այդպես է երաբլուրի մի հատվածը ծավակերպեն որպես ճիշտն չի մի հատվածը երաբլուրի անատներից պետականություն դարցանք մյուս հատվածը պետականությունից վերածված անդերի կենսագրության մեរ ամբողջ պատմությունը սա է ամբողջը մտա բերեցի տիրոջ խոսքը որ Երանի նրանցով հոգով երеха է քանի որ նրանցն է երկնքի արքայությունը եւ երехаի շուրթերով հնչել է ճշմարտություն ծրփազան հայր դես հանդրությունը առանց նահատուկ սիրում ընթանում եւ լսում է ձեր խոսքը որպես վերջին հարց ի՞նչ է կարծում դա ձեր վառ անհատականության արցունքն է թե աստոպարք է վախը ոքեր այնպեսի հարց եք տալիս որ ես մեղավոր մարտից ի՞նչ կարող եմ ասել ժողովրդի մարտքից ազնվությունն է հավանաբար Ինչպես ասացի, մենք ավելորտ բան չենք անում, ոչ մի ջանք չենք դապում, ոչ մի բանի։ Փորձում ենք հավատարի մնալ մեր կոչումին, որքան հնարավոր է հավատարի մնալ։ Իս մնացածը ծեր ազնվությունն է, մարդկանց ազնվությունն է։ Իրենց գնահատականը ես ես այդպես չեմ տեսնում անկեղծորեն եմ ասում, եւ անհարմար է ում ասում իմանույնս խոսելու մեր անելիքը միայն փորձը ու ձգտում որ βέρջեր շատ եմ այդ մասին ասում հրաապարակայինն եմ ասում որ մեր կյանքի ճշմարտությունը մեր ապրածի վերջին 1 րոպենն է մեր ամբողջ կյանքը անելիքն է մեր սխալներով մեղքերով մեր պատկերած ճշմարտություններով որ ճապելի է միայն հաստուկողմից։ Այդ բոլոր հանդերձ մենք ընդանում ենք դեպի մեր կյանքի վաղճանը այս երկրի վրա։ Եվ այդ բոլորը խտածված 1 րոպեի ճշմարտությունն են, այն րոպեն, երբ մենք մեր աչքերը փակելո ենք այս աշխարհին։ Այդ վարքյանին են գցալու կամ օրտնված են գնալու կամ նզոված, կամ յերանելի նամ դժբախտ եւ թոմեց չնչի իմ ասելಿಕೆ բայց ես փորձում եմ այդ 1 դրոպեի համար ապրել միայն փորձում եմ կստացվի չի ստացվի չեմ կարող ոչինչ ասել իսկ մարդկանց գնահատանկնել կամ մտածումները իրենց ազնվությունն է բայց ես գիտեմ որ սիրուց ոչ մի չեվ ատելություն ընդհանրը մի քանի վարքյանի ճանապարհը հակառակն է ճիշտը բայց դա նաև երբեք որևէ մեկի ազննապես ոնց որ կարծես խոստովանության ժամ լինի ինձ ազննապես երբեք դի թույլ չտամ ապարտավանցան գնալու որ որ վարքյանի մենք կամ ապարտացանք հը ապարտացանք կործանումն ու անկումն էլ on khusapeli e Menk smvelenk mi segannits vor em jerjovourtna fizikapes naev matakararel ir lumanerov ta hatsi segann ne evel mer kyanq aitpesa statsvel ev aitpesa yegel mer jerjovortu pahel em ens naev fizikapes ir tvats lumanerov Եմենք այդ հացի պատասխանն էլ պիտի կարողանանք տալ, չէ՞ որ դա սրբությունն է մարդիկ իրենցից կտրել եւ մեր ընտանական ցանցանակի մեջ ընդրել, որովհետեւ ես իրենց նաեւ կարողանամ աստու խոսքը փոխանցել ճշմարտություն ու ծառայությունը փոխանցել։ Մենք սնվել ենք մի սեղանից, որը Սուրբ Սեղանն ո մեր խորանի, որը սրբացել է մեր հայրերի միջոցով մեծ հայրերը ովքեր մշտապես բարեխոսում եւ հետեւում են մեզ կենթանի կերពով եւ այդ սեղանի վրա պատարակումը մեր ծիրոջ մարմին նոարյունը որի փոխանցողը այս ձերքերով մենք ենք եւ դրա մեծագույն հավատարմությունը պետք է ունենանք իսկ մենք միայն փորձում ենք ստացվել է թողմնա այդ վերջին մի րոպեին իսկ ժողովրդին էլ խոնարհ շնորհակալություն երախտագետ սրտով Խնդրելով որ շատ աղոթեն մեզ համար, ինչպես միշտ ասել են, որպեսի այս սխալներն էլ որ գործում ենք, իրենց վնաս չպաճարի։ Սրբոզանհեր շնորհակալություն հրավերը ընդունելու համար եւ այն օրհնության, որ բերեցիք ձեզ հետ։ Ձեզ շնորհակալություն, շատ-շատ եւ շնորհակալ եմ, որ նաեւ հնարավորություն ընձեռեցիք ինձ այսպես սրտի թելերով խոսելու։ Աստված թող օրհնից էս։ Ամեն։ Հարգելի ու գնդիրներ, հիշեցնեմ, այսօր հյուրընկալել ենք հայ արակելական եկեղեցու Տաոշի թեմի առաջնորդ Գերաշնոր បագրատ եպիսկոպոս Գալստանյանին։ Ցտեսություն եւ ամենայն բարիք։